Essa jamna estava pronta para cá, agora ainda está no plano aqui. Vara de tins, amen comis, meter que se cometa, avela capaz, ou se china o chame casco, marca chuva na seda, pancho na cala capeta. Corvo na cruzão, cala chamas. China o chame a vaca de seto, e santa bota vera na lua. Pantas que se mexe em que jacató, escanava as chedi, mexe em que jacató, não hava se liga jacató. Են արանքն է բացալինելու։ Այսինքն ես վիզուալ որ տեսնում եք, ես պետահական ճաղավարտակային մեջ է։ Այդ սահմանումը մենել է ավելի մագած, ոչ շինարարության ընթացքում, ասենք քարա, չագուճա, բան չգամ նա տերեխատականի ցենտրում։ Էլի շարունակում է դեն սեփականություն, էլի են վաճառում, բայց չփրցան դրանից իսկ։ Հասկացանք, դե շուտ են վաճառել մեկ էլ։ Հա, երբ էլ մալնի էլ։ Նոր մի քարենտներով ինչ այլի փլատնում, հա։ Դե շինությունը կառուցելու։ Էդ մեկին նա մեկնուն էր ծախելա մեկի վերին, քանի տարի